Եզրասի հետ կապված այդ փաստաթուղթը ինչ խոսք ճիշտ է, այստեղ երկու կարծիք լինել չի կարող։ Ես գտնում եմ, որ բացի Եզրասից, սա ընդամենը, ինչպես ասում են, առաջին ծիծեռնակն է, չէ, էլի բաներ այսպիսի լինելու է, եւ բայց ես գտնում եմ, որ կառավարությունը, ժողովրդավարությունը պիտի հասանելի դարձնի ոչ թե ուրեմն զիջելով, այլ ընդհակառակը ժողովրդավարության արժեքը ճիշտ հասկացնելով մեր ժողովրդին։ Մենք այսօր էլ մեր արդարադատությունը, ճիշտը խոսենք, մեր պայքարը հակակոռուպցիոն շատ-շատ ոլորտներում, սոցիալական քաղաքականությունը, այո, այսօր էլ օրինակելի է։ Ես դա ասում եմ ակնհայտ կերպով, եւ մի բան էլ ասեմ, Հերմինե ջան, քանի տարի ուզում է շարունակի իմ քաղաքական գործունեությունը, ոչ մի անգամ թույլ չեմ տալու անձնական հարցով որևէ մեկին դիմեմ, պետական այրերին, բացառվում է։ Ուղղակի ես ասում եմ, մենք ամենայն լրջությամբ պիտի զբաղվենք մեր եկեղեցին մաքրելով այլադավաններից։